Այսօրերին մեկնարկել են Դիանա Գրիգորյանի նոր հեռուստասերիալի նկարահանումները։ Դիանա Գրիգորյանը եւ նկարահանող անձնակազմը ավանդաբար կոտրել են ափսեն, որի վրա եղել են բոլորի ստորագրությունները։ Սերիալի քաստինգն անցկացվել էր օգոստոսի 1-ին, իսկ այսօր նկարահանումներն արդեն ակտիվ ընթացքի մեջ են։ Նշենք, որ առաջին սերիայի նկարահանումներն իրականացվել են Դիլիջանում։ Սերիալի անձնակազմում է ընդգրկված նաև բոլորի կողմից սիրված դերասան Սարգիս Տաշյանը, ով այստեղ ռեժիսորի օգնականն է։ Սերիալի անվանումը մեզ դեռևս հայտնի չէ, սակայն նշենք, որ հենց առաջին սերիայում տեղի է ունենալու սպանություն, որը փոխելու է բոլոր հերոսների ճակատագրերը։ Այստեղ կտեսնենք բազմաթիվ նոր դեմքեր, սկսնակ դերասանների, որոնց Դիանա Գրիգորյանը մեծ սիրով հնարավորություն է տալիս կատարելագործվելու և հղկվելու որպես դերասան։ Այսպիսով հեռուստադիտողը ստիպված չի լինի Դիանայի ամեն սերիալում տեսնելու անընդհատ նույն դեմքերի։ Նշենք, որ այս նոր նախագծում չեն նկարահանվում Կույրաշխարհ սերիալից Կարեն Ասլանյանը և Ռոզա Դավթյանը, նաև Գևորգ Մկրտչյանը և նրա սիրելին Քրիստինա Հովանիսյանը։ Նրանք որոշել են վերցնել ստեղծագործական դադար և չհոգնեցնել հեռուստադիտողին։ Եվ այսպես, Դիանա Գրիգորյանը մեզ խոստանում է նոր, հետաքրքիր սիրո պատմություն, որը համեմված է լինելու ինտրիգներով և անսպասելի զարգացումներով։ Սերիալում կտեսնենք դերասանուհի Թամ Սահակյանին, նաև բոլորովին վերջերս հայտնի դարձած դերասան Վահեմ Մկրտչյանին, ում կհիշեք Ելենա Արշակյանի 30 արծաթ հեռուստասերիալից։ Նշենք, որ սերիալը Armenia TV-ով կցուցադրվի սեպտեմբերից, իսկ դուք, հարգելի հետևորդներ, հետևեք մեր TV-ի էջին բաց չթողնելու համար առաջին սերիայի օրը։Thank you.